Սալիկում պատկերված է Բագրատունիների տոհմական զինանշանը։ Ո՞ր թվականներին է գոյություն ունեցել Բագրատունյաց աշխարհումը։ 885-ից 1075 թվականին։ Մեր նոր դասի թեմա կապ ունի նախադասության գլխավոր անդամներից մեկի հետ։ Որո՞նք են նախադասության գլխավոր անդամները։ Ենթակայասորը։ Հիմա, որ մեկի հետ կապ կունենա։ Ենթադրյալը։ Մենք հուշում նաև քաղաքական մասնատում։ Ինչ ենք հասկանում։ Տարածքի բաժանում։ Էլ ի՞նչ։ Տարածաշրջանի մասնատումը։ Շատ լավ։ Մեր այսօրվա դասի թեման է Բագրատունյաց Հայաստանի անկումը, ենթակա թագավորությունների ստեղծումը։ Բագրատունյաց արքայատոհմի հիմնադրումից ի վեր թագավորները մշտապես պայքարել են կենտրոնախույս ուժերի դեմ։ Վերջիններիս անկախանալու փորձերը հովանավորվում էին արաբական խալիֆայության և բիզանտական կայսրության կողմից։ Բագրատունյաց Հայաստանից անկախանալու առաջին փորձը կատարվեց Վասպուրականի իշխանությունը, որը և տարածքով ամենաընդարձակն էր և տնտեսապես բավականին բարգավաճ էր։ 908 թվականին Ատրպատականի Յուսուֆ Ամիրան թագ է ուղարկում խալիֆի միջոցով Գագիկ Արծրունուն և նրան հռչակում հայոց թագավոր։ 908 թվականին ստեղծվում է Վասպուրականի հայոց թագավորությունը։ Այն գոյություն ունեցավ մինչև 1021 թվականը։ Սալիկում տեսնում ենք Գագիկ Արծրունուն, որը կառավարել էր 908-ից 943 թվականներին։ Հետագայում Արծրունիները ընդունում են Բագրատունիների գերադասությունը, բայց դա մեծ մասամբ ձևական բնույթ էր կրում։ Հիմա ինձ հուշեք, Վասպուրական նահանգը մեզ ինչով է ծանոթ։ Շատ լավ, իսկ Վանա լճի ափին ի՞նչ հայտնի մշակութային կոթող ունենք։ Աղթամարի Սուրբ Խաչ մատուռ։ Շատ լավ, տեսնում ենք, և մենք ունենք լիշոտ գործիքով պատրաստված Աղթամարի Սուրբ Վանքի տեղը հստակ արդեն Վանա լճի ափին։ Տեսնում եք, սա ստացել է լիշոտ գործիքի և պատկերակի միջոցով։ Պարզ է։ Նոր թագավորություն ստեղծելու հաջորդ փորձը եղավ, երբ որ մայրաքաղաքը Կարսից տեղափոխվեց դեպի Անի։ Աշոտ III-ի եղբայրը Մուշեղը, որը այդ ժամանակ հայոց սպարապետն էր, 963 թվականին իրեն հռչակում է թագավոր և ստեղծում է Վանանդի կամ Կարսի թագավորությունը, որը գոյություն ունեցավ մինչև 1065 թվականին։ Գունավորված այս հատվածը Կարսի թագավորությունն էր։ Այժմ մենք տեսնենք մայրաքաղաքը Կարսից Անի տեղափոխելը քանոն գործիքի միջոցով պատրաստված սկրինշոթը։ Քանոնի միջոցով մենք չափում ենք հեռավորությունը մայրաքաղաքների միջև գոյություն ունեցող։ Տեսնում եք, և սկրինշոթ գործիքով այն պահպանում ենք։ Անիի Բագրատունիների մեկ այլ ճյուղ էր թագավորություն առանձին ստեղծվեց Տաշիր ձորագետում։ Աշոտ III-ի որդի Գուրգենը, որը Տաշիրի կառավարիչն էր, 987 թվականին հիմնադրում է Տաշիր ձորագետի թագավորությունը։ Այնուհետև այս թագավորությունը հետագայում կոչվեց Գուրիկյան, տեղի Գուրիկե ձևից Գուրգենի անվամբ։ Կենտրոնախույս տրամադրությունները շարունակվում էին նաև Սյունիքում դեռևս 9-րդ դարի վերջից և 10-րդ դարի սկզբին։ Սմբատ իշխանը, օգտվելով Ատրպատականի ոստիկանի հովանավորությունից, 987 թվականին Սյունիքում հիմնադրում է հայոց թագավորություն Սյունիքի և ինքն էլ դառնում է հայոց թագավորը։ Այս Սյունիքի թագավորությունը հետագայում կորցնում է Ատրպատականի ոստիկանի հովանավորությունը, հայոց կաթողիկոսի միջնորդությամբ ընդունում է Բագրատունիների գերադասությունը և տարածքով փոքր այս հատվածը, այս թագավորությունը գոյատևում է շուրջ 2 դար։ Սալիկում պատկերված է նաև Սյունյաց թագավորության զինանշանի վերակազմությունը։ Անհասկանալի հարցեր կար այս հատվածից։ Ոչ։ Հիմա փորձենք հարցերով, որոնք պատրաստվել են կպչուն թերթիկների օգնությամբ, մենք ամփոփենք այսօրվա թեման։ Ի՞նչ նպատակ էր հետապնդում Յուսուֆ Բաքուն, Գագիկ Արծրունուն։ Ասա Սարա։ Յուսուֆը թագավորելով Գագիկ Արծրունուն, նա այնպես արեց, որպեսզի խորացնի մասնատումը, երկրի մասնատումը և հետո այնուհետև նվաճի։ Շատ ճիշտ է, Մստի։ Ինչպես էին արտաքին ուժերը օգտագործում հայ իշխանների անջատողական ձգտումները։ Սաշա։ Հայք էին ուղարկում, տարածքներ էին նվիրում, սիրաշահում։ Շատ լավ, Մստի։ Որոնք էին հիմնական պատճառները, որոնք թուլացնում էին Բագրատունյաց կենտրոնական իշխանությունը։ Ձեռքեր, Նավո։ Ներքին և արտաքին խնդիրներ։ Մստի։ Որոնք էին ներքին պատճառները։ Այդա։ Թագավորները միասնական չէին։ Շատ լավ։ Իսկ որոնք էին արտաքին պատճառները։ Սարա։ Արաբները և բյուզանդացիները Հայաստանի թագավորների ներքին գործերը խառնվում էին։ Մստի։ Ճիշտ է։ Մեր հաջորդ սալիկում պատկերված է տեսանյութ ժամանակագրական։ Ուշադրություն ենք դարձնում քարտեզի վրա տեղի ունեցող փոփոխություններին։ Թեման ամփոփենք խաղի միջոցով։ Սարքյալ խաղը ձեզ։ Կատարում ենք համապատասխանություն, հերթով մոտենում ենք և ճիշտ պատասխանները միմյանց միացնում։ Վերցրել, եթե պետք է։ Նավո ջան, ակտիվ եղիր, մասնակցիր խաղին։ Սկսեց։ Պատրաստ եք։ Այո։ Սեղմենք վերջնական կոճակը։ Կեցցեք։ Թեման յուրացրեք, նստեք։ Հիմա եկեք մեր այսօրվա դասանյութը ուսումնասիրենք աշխարհացույց կրթական հարթակի միջոցով, օգտագործելով գործիքակազմը։ Ով ցանկություն ունի ներկայացնել, սկսեմ Սարայից։ Այ Սարա ջան, նախ մեզ ցույց տուր, ինչպես մենք մուտք գործենք հարթակ, հետո նաև կիրառենք։ Օգնենք։ Մուտք է գործում Գանոգրաֆ հարթակ։ Այստեղ ընտրում ենք առարկան, դասարանը, թեման, դասը։ Ընտրի, առարկան որն է։ Հայոց պատմություն։ Դասարանը, 7-րդ դասարան, թեման։ Բագրատունյաց թագավորություն և դաս Ենթակա թագավորություն էր։ Իսկ ինքը քարտեզը բերում է։ Պայմանական նշանների ձախ հատվածը մեզ ինչ է հուշում։ Այստեղ նշված է դեմքը։ Դեմքերից ում ենք ընտրում։ Հենց առաջինը ընտրիր։ Ո՞վ էր։ Եվ ինչպես ենք օգտվում։ Այստեղ բերում ենք նկարի երևակայությունը, ավելին ենք և համարում տեղեկություն, Ներկայացրու։ 904 թվականին իր մահկանացուն կքած Վասպուրականի Դանիել իշխանաշոր դարձնելը առաջարկեց Միջին եղբայրը՝ Գագիկը։ Իսկ որպեսզի մենք պատկերներին ծանոթանանք, ինչպես ենք օգտվում։ Օգտվում ենք նկարներ ու նկարի հետ կա տեղեկություն։ Շատ լավ։ Ծանոթանում ենք նաև նկարի պատմությանը։ Էլ ով կմոտենա գայթակղին, ով ցանկություն ունի գա, Սաշա արի։ Մյուս մեր ենթակա թագավորությունների, որ մենք ենք ուսումնասիրում։ Ո՞րն է։ Մուշեղ Բագրատունի։ Հոդված ուսումնասիրելու համար։ Տեղեկություն ներկայացրու։ Մուշեղ Բագրատունին Աշոտ երրորդ ողորմած արքայի, որ գալ է 953-ից 977 թվականների եղբայրն էր։ Մենք ունենք, չէ՞, սահիկում պատրաստված քանոն գործիքով մայրաքաղաքը Կարսից Անի տեղափոխել։ Հիմա պատանին ենք չափում, ինչպես է պատանի չափումը։ Հիմա քարտեզը ավելի մեծացրու։ Ընտրի երկու ուղղություն։ Եվ փորձի չափել և ընտրել և չափել դրանց հեռավորությունը։ Ընտրում ենք քանոն գործիքը և չափումները կատարում։ Երկու տարածք ընտրիր։ Մեզ ցույց է տալիս հեռավորությունը իր չափումներով։ Քանոն գործիքը ցույց է տալիս, թե տվյալ հատվածը քանի կիլոմետր կամ մղոն հեռավորության վրա է։ Եղավ, նստիր։ Իսկ եթե մենք ուզում ենք այս մեր տեղեկությունը պահպանել, որ գործիքի օգնության ենք դիմում։ Շատ լավ, ով ցույց կտա մեզ screenshot, Այդա ջան, արի։ Վերցրու դիպուկը, ո՞րն էր screenshot գործիքը։ Սա է, եթե մենք ուզում ենք այս պատկերը ստեղծել որպես screenshot, ստեղծում ենք screenshot գործիք։ Իսկ եթե մենք ուզում ենք քարտեզի վրա որևէ մի հատված առանձնացնել, նշում կատարել, որ գործիքի օգնության ենք դիմում։ Դիր։ Օրինակ, կարմիր գծում ենք։ Ոտքի տեսա՞ք, մենք կարող ենք գույնը մատիտի փոխել, այնուհետև եթե ցանկություն ունենք այս հատվածը նորից պահպանել, որ գործիքի օգնության ենք դիմում։ Screenshot։ Շատ լավ։ Հարցեր ունենք այս հատվածից։ Ոչ։